Թուրքիան ավարտել է Հայաստանի և Իրանի հետ սահմանամերձ տարածքների ականազերծման աշխատանքները։ Էրմենիհաբեր։ Իրանը շարունակում է աջակցել տարածաշրջանում հարատև խաղաղություն հաստատելու Հայաստանի ջանքերին։ Սոփանի։ Թուրքիան վերջին շաբաթներին թույլ չի տալիս ադրբեջանցի տաքսիստներին մուտք գործել Իգդիր։ Open Caucasus Media։ Ռուսաստանն ու Ուկրաինան կրկին փոխադարձ հարվածներ են հասցրել։ Վարշավայում անօդաչու թռչող սարք է խոցվել։ Տուսկ։ Եվրոպան բավականաչափ խիստ պատժամիջոցներ չի կիրառում Մոսկվայի դեմ։ Թրամփ։ Թրամփը կարող է հանդիպել Զելենսկու հետ հաջորդ շաբաթ Նյու Յորքում։ Ռուբիո։ Գազան կրակի մեջ է։ Կացը ցամաքային գործողության մասին։ Գազայի հատվածում Իսրայելի գործողությունները ցեղասպանություն են։ ՄԱԿ-ի հանձնաժողովի զեկույց։ Անհրաժեշտ է վերանայել Իսրայելի հետ հարաբերությունները։ Արաբա-իսլամական գագաթնաժողովի հայտարարությունը։